Էջ 244 Ով է հոժար Բյուր հոգի ներգանթան գագի Որ օր է օր կորուստ կերթան Եթե կուզես վարձ երկնային Տարտարած է ավետարան Տեր կպնդրե համատարիմ Ժիր ծառան էր հոգի ով լի, ով է հոժարս է տեր իմ, ահա ես, զիզղրգե այգի։ Հոգվոց արժեք է նեգերի վեր, ազատության կկարոտին, Պութով զանոնքի սուսին բեր, դարձ գան բուժվին ու պրգվին։ Տեր կպնդրե համատարիմ, ժիր ծառան էր հոգի ով լի, ով է հոժարս է տեր իմ, ահա ես, զիզղրգե այգի։